Հարյուրամյակներ ձգվող արհավիրքներից հետո 19-րդ դարասկզբին հայ ազգի մի մասը խաղաղ գոյակցության հնարավորություն ստացավ ներկայիս Հայաստանի տարածքում։ Գյումրին իր գիրկն առավ հազարավոր արևմտահայերի, նրանց համար դառնալով երկրորդ հայրենիք։ Հենց նրանք էլ ռուսական կայսրության կազմում կառուցեցին Ալեքսանդրապոլ քաղաքը։ Այն վերածվեց արևմտյան Հայաստանի յուրօրինակ մանրակերտի, որտեղ հանգրվանած էրզրումցիները, բայազետցիներն ու կարսեցիներն արարեցին մի քաղաք, որն այժմ հայտնի է որպես Հայաստանի մշակութային մայրաքաղաք, արվեստների ու արհեստների կենտրոն։ Արևելյան Հայաստանում հենց Ալեքսանդրապոլում պետք է իր առաջին ծիլերը տար հայկական թատրոնը։ Առաջին անգամ պետք է բեմ դուրս գար հայկական առաջին օպերան՝ Անուշը։ Պետք է բացվեր Հայաստանի առաջին համալսարանը։ Մշակութային մայրաքաղաքի տիտղոսը Ալեքսանդրապոլը պահպանեց նաև խորհրդային տարիներին, իր արժանի զավակներով հարստացնելով հայկական մշակույթը։ Սակայն Ալեքսանդրապոլը անմասն չպետք է մնար հայ ազգային պատուհաս ողբերգություններից ու աշխարհին պետք է հայտնի դառնար որպես աշխարհում երբևէ գոյություն ունեցած ամենամեծ որբաքաղաք, իր հարկի տակ հանգրվանելով հայոց ցեղասպանությունից փրկված 100 հազարավոր որբ երեխաների։ Այս ծաղկուն քաղաքը պետք է տեսներ թուրքական երկու ռազմակալում։ Չնայած արհավիրքներին, Հայաստանի երկրորդ քաղաք Գյումրին ներկայանում է որպես այն միակ քաղաքը, որտեղ 19-րդ դարում ստեղծվեց հայկական քաղաքային մշակույթ, յուրահատուկ ճարտարապետությամբ, ազգային վարք ու բարքով, կոլորիտով ու ավանդույթներով։ Առաջին տեղեկությունները քաղաքի տարածքում բնակավայրի գոյության մասին թվագրվում են Քրիստոսից առաջ 8-րդ դարով, դա Հորարտական Արգիշտի առաջինի թողած արձանագրությունն է Մարմարաշեն գյուղից ոչ հեռու։ Այդ արձանագրության մեջ նշվում է, որ Հորարտական արքան Խալդյան զորությամբ գրավել է Երիախի ցեղի երգիրը Իրդանյունի քաղաքը եւ հասել մինչեւ Իշկիգուլու։ Այ հենց այդ Իրդանյունի քաղաքն էլ, որ գրավել է Արգիշտի կողմից, նույնացվում է այսօրվա Գյումրու հետ։ Ուրեմն Հայաստանում եւ ընդհանրապես հենց եվրոպական տարբեր երկրներում սովորություն էր, եթե անծանոթ է քեզ այդ բնակավայրի կոնկրետ անունը, կոչել համապատասխան կետի անունով։ Ու եթե ուշադրություն դարձնեք, Հայաստանում այսօր էլ Ձորապ, Գետապ, Գետաշեն եւ այլն բազմաթիվ բնակավայրեր կան, ուրեմն բնակավայրը Իրդանյու կոչվել է կամ Իրդանյունի կոչվել է ուղղակի այդ գետակի անունով։ Եվ հետագայում օրինակ Կարագոզյանը զարգացնելով այս տեսակետը նաև ասում է, որ դերևս 13-րդ տարում Քրիստոսից առաջ կար բնակավայր հենց այդ Իրդանյունի անունով, որի արվարձանն էլ հենց Կումայրին է։ Եվ տարիների ընթացքում Իրդանյունի քաղաք սկսում է կամաց հանգչել, մարել, դրա փոխարեն վեր է խոյանում արվարձանը Կումայրին եւ հետագայում Կումայրին արվարձանը, այսինքն քաղաքի իր անունը տալիս է ամբողջ քաղաքին։ Ու Կումայրի անունով առաջին անգամ հիշատակում է 774-775 թվականի Արդավազ Մամիկոնյանի գլխավորած ապստամբության կապակցությամբ։ Ուրեմն 8-րդ տարի այդ հիշատակությունից հետո մենք փաստորեն ուրիշ հիշատակություն չունենք, մինչև Մատենադարանի ծերագրերից մեկի հիշատակարանը, որտեղ ոմն Վովասապն ասում է, որ ինքը ծնունդով Կումիրի մեծ գյուղաքաղաքից է։ Ընդ որում ի տարբերություն 774 թվի հիշատակության, այժմ արդեն բնակավայրը հիշատակվում է որպես մեծ գյուղաքաղաք։ Դա նշանակում է, որ անցած տարիների ընթացքում բնակավայրը բավականին զգալի աճ է ունեցել։ Եվ 13-րդ տարի ըստ դեպքերից հետո Կումայրի մասին տեղեկություններ չկան, ընդհուպ մինչև արդեն 19-րդ դար, երբ ռուսական հարավային քաղաքականությունը ակտիվացավ, ռուսները սկսեցին իրենց արշավանք պատերազմները, սկսվեցին ռուս-պարսկական, ռուս-թուրքական պատերազմները, եւ այդ ժամանակ բնակավայրն արդեն պարբերաբար սկսեց հիշատակվել ռուսական աղբյուրներում, ընդ որում հիշատակվել արդեն ոչ թե Կումայրի ձևով, այլ Գյումրի ձևով։ Ավելին ասեմ, բնակավայրը հայկական աղբյուրներում հիշատակում է Գումրի կամ Գիմրի ձևով, ռուսական աղբյուրներում Գումրի կամ Գումբրի ձևով։ Բնակավայրի նոր անունը Գյումրին եւս բավականին լուրջ վեճերի առիթ է տվել, պատմագիտության մեջ տարբեր տեսակետներ կան, օրինակ Հովհաննես Խոջայանցն ասում է, թե
Գյումրի բառն առաջացել է զորաց գումարի ձևից, այսինքն սա զորքերի գումարման վայր էր Գագիկ առաջին Բագրատունի թագավորի օրոք։ Այսօր խոսքը վերաբերում է հավանաբար Կումայրի տեղանվան աղավաղմանը եւ Կումայրին տարերի ընթացքում վերածվել է Կումրի, Կիմրի, Գիմրի։ Եվ հետագայում արդեն վերջին տարիներին հատկապես սկսեցինք Ե տառը մտցնել, Գյումրի դարձրեցինք։ Մինչև ռուսական կայսրության կազմում հայտնվելը, Գյումրի բնակավայրը գտնվում էր թուրքական ու պարսկական կայսրությունների հատման սահմանին։ Ժամանակ առ ժամանակ հայտնվել է մերթ-թուրքական, մերթ-պարսկական տիրապետության ներքո։ Բնակավայրի ճակատագիրը կտրուկ փոխվեց, երբ այդ տարածքները հայտնվեցին ռուսական կայսրության տիրապետության տակ։ Ռուսաստանի կայսրության կազմում Վրաստանի հայտնվելուց հետո ակնհայտ է դառնում, որ կայսրությունը պետք է ընդարձակվի դեպի հարավ։ Հարավային Կովկասին ամբողջական տիրելու ու պարսկական եւ թուրքական կայսրություններին տարածաշրջանից դուրս մղելու համար։ Հայկական տարածքներից առաջինը ռուսական կայսրության կազմում հայտնվում են Շիրակն ու Գյումրին, ինչը պաշտոնապես վավերացվում է 1813 թվականի հոկտեմբերի 12-ի Գյուլիստանի պայմանագրով։ Արդեն 1804 թվականի հունիսի 10-ին ռուսական զորքերը գեներալ Տուչկովի գլխավորությամբ մտան Գյումրի, ինչ էր Իրանից ներկայացնում Գյումրին 19-րդ դարասկզբին։ Գյումրին 19-րդ դարասկզբին խղճուկ բնակավայր էր եւ չէր էլ կարող ուրիշը լինել, որովհետեւ խոսքը վերաբերում է թուրք-պարսկական տիրապետության մի երկար շրջանի, անընդհատ պատերազմներ, անընդհատ ավերածություններ եւ այդ պատերազմների ընթացքում պարզի հիմնական տուժող զանգված է հայ ազգաբնակչություններ։ Հայկական բնակավայրերը պարզի պիտի ավերվեին։ Ժամանակակիցների հուշերում այդ թվերի Գյումրին այնքան էլ լավ տպավորություն չի թողել, գրեթե բոլորը անխտիր նույն կերպ են բնութագրում երիտասարդ, բայց արդեն քայքայվող ֆիզիոնոմիա ունեցող քաղաք, կամ ավելի շատ հանդիպում ես գրականության մեջ, արխիվային փաստաթղթերում մեծ փոքր քարավանսարա մեծ ճանապարհի վրա։ Իրավիճակը կտրուկ փոխվեց 19-րդ դարի 20-ական թվականների վերջերին, 1826-28 թվականներին ռուսական զորքերը հաջողությամբ ավարտեցին ռուս-պարսկական պատերազմը, 28-29 թվականներին ավարտվեց հաջողությամբ նաև ռուս-թուրքական պատերազմը, եւ այս երկու պատերազմների արդյունքում մոտավոր հաշվարկներով մոտ 120,000 հայեր Պարսկաստանից եւ Արևմտյան Հայաստանից ներգաղթեցին կամ տեղափոխվեցին ռուսական կայսրությանն անցած տարածքներ եւ այդ թվում նաեւ Գյումրի։ Եթե պատկերացնենք, որ դրանից 5-6 տարի առաջ բնակավայրն ընդամենը 50 ընտանիք ուներ, ապա արդեն 1832 թվականին անցկացված կամերալ ցուցակագրման արդյունքներով այստեղ ապրում էր 1350 ընտանիք։ Պետք է ասել, որ մեր քաղաքը արևմտահայերի ստեղծած քաղաքն է, պատահական չէ, որ մինչև հիմա մենք կրում ենք արևմտահայ Կարնո բարբարի խոսվածներից մեկը, որ իր կենցաղով, սովորություններով, բոլորով նա արևմտահայ քաղաք էր կառուցված Արևելյան Հայաստանում։ Ճիշտ է, մի կողմից արևելահայ Լոռին էր, մյուս կողմից արևելահայ Արագածոտն ու Արարատյան դաշտը, բայց միևնույնն է, բարբառը մնաց, բարբառի հետ միասին նաև իր յուրահատուկ կենցաղը մնաց։ Քանի որ նախկին պրոցեսների պատճառով եւ Գյումրին եւ Շիրակը դադարվել էին բնակչությունից, օրինակ 1817 թվականի դրությամբ Շիրակի դաշտում ընդամենը 174 ընտանիք էր ապրում, ամբողջ այսօրվա Շիրակի մարզի տարածքում։ Եվ այսօրվա բնակչությունը Շիրակի կարելի է ոնց ասենք, ամեն 10-ից 9 արևմտահայ է։ Մինչև Թուրքմենչայի ու Ադրիանապոլսի պայմանագիրը զարգացման որևէ հեռանկար չունեցող Գյումրին դառնում է ապաստան հազարավոր հայերի համար, ինչպես Արևմտյան Հայաստանից, այնպես էլ ամբողջ Կովկասից։ 1828-1829 թվականների ռուս-թուրքական պատերազմից հետո պարտված Օսմանյան կայսրության հետ Ռուսաստանը կնքում է Ադրիանապոլսի պայմանագիրը։ Համաձայն այդ պայմանագրի ռուսական կայսրությանն են անցնում Անդրկովկասի Սևծովյան առափնյա շրջանները՝ Փոթի նավահանգստով, Ախալցխան ու Ախալքալաքը։ Սակայն Արևմտյան Հայաստանում ռուսների գրաված մյուս գավառները վերադարձվում են Օսմանյան Թուրքիային։
Միաժամանակ Ադրիանապոլսի պայմանագրի 13-րդ հոդվածով սահմանվում է փոխադարձ գաղթի իրավունք։ Թուրքահապատակ հայերը կարող էին 18 ամսվա ընթացքում իրենց շարժական գույքով տեղափոխվել ռուսական տիրապետության ներքո։ 1829-1831 թվականների ընթացքում, օգտվելով ցարական կառավարության ընձեռած արտոնություններից ու հնարավորություններից, 1250 ընտանիք, շուրջ 6600-6800 արևմտահայեր հաստատվեցին Գյումրիում։ Լուրջ փոփոխությունները Գյումրու ճակատագրում սկսվեցին արդեն 30-ական թվականների երկրորդ կեսից։ Ինչու, որովհետև առաջին տարիներին ռուսական իշխանությունների համար առաջնային կարևորության նշանակություն ուներ Բերդը։ 1828-29 թվականների ռուս-թուրքական պատերազմի ավարտից անմիջապես հետո ռուսները սկսեցին զբաղվել այդ հարցով։ Բերդի շինարարությունը սկսվեց պատերազմից հենց հետո, բայց մեծ թափով շարունակվեց արդեն 34-35 թվականներին, իսկ 1837 թվականին նաև Գյումրիում եղավ Նիկոլայ առաջին ցարը։ Այ հենց սրանով է պայմանավորված նաև ռուսական իշխանությունների վերաբերմունքը բնակավայրին, քաղաքացիական շինություններին։ Դրա համար է քաղաքում հաստատված գաղթականները հաստատվեցին, այսպես ասենք, տարերայնորեն եւ շինարարություն արեցին տարերայնորեն, չկար հսկողություն։ Ռուսներին առաջնային անհրաժեշտ էր Բերդը ավարտել։ 1837 թվականի հոկտեմբերին Բերդի առաջին մասն ավարտված էր, այսօրվա 102-րդ ռազմաբազայի ղեկավարությունը, որտեղ տեղակայված է այդ մասը։ Ավարտված էր այդ հատվածը, ցարը եկավ Գյումրի, ընդունեց շինարարությունը, այսպես ասենք, եւ միաժամանակ հիմնադրեց Սուրբ Ալեքսանդրայի անունով ռուսական ուղղափառ եկեղեցին Բերդի տարածքում, եւ սա դարձավ մի տեսակ նոր մեկնարկի կետ Գյումրու համար, բնակավայրի համար։ Նախ եւ առաջ փոխվեց բնակավայրի անունը։ Հաջորդ տարիներից սկսած բնակավայրն հիշատակվում է արդեն Ալեքսանդրապոլ անունով, ընդ որում Գյումրիի ցանցումը Ալեքսանդրապոլի նոր վեճերի պատճառ դարձավ։ Պատմագիտության մեջ տարբեր տեսակետներ կան, թե ինչու է կոչվել Ալեքսանդրապոլ եւ երբ է կոչվել Ալեքսանդրապոլ։ Ռուսական օրենքներով արգելվում էր մարդու անունով քաղաք անվանակոչել։ Քաղաք կարելի էր կոչել միայն սրբերի անունով։ Սկսած Սանկտ Պետերբուրգից մինչև Ալեքսանդրապոլ։ Այսինքն Ալեքսանդրապոլ անունը չէր կարող կոչվել, Ալեքսանդրապոլը չէր կարող իր անունը ստանալ Ալեքսանդր առաջին կայսրից կամ Ալեքսանդրա Ֆյոդորովնա կայսրուց, բայց կարող էր իր անունը ստանալ Սուրբ Ալեքսանդրանահատակ Թագուհու անունից, այսինքն այն նույն անունով է կոչվել, ինչ անունով ժամանակին եկեղեցին եւ Բերդ։ Ինչ վերաբերում է բնակավայրի քաղաք դառնալուն, ապա շատ ավելի ընդունելի տարբերակ է հետեւյալ կդրվածքը։ 1836 թվականին Բերդը կոչվեց Ալեքսանդրապոլ, 37 թվականին ցարի հիմնադրած եկեղեցին կոչվեց Ալեքսանդրապոլ եւ 1840 թվականից արդեն քաղաքը կոչվեց Ալեքսանդրապոլ։ Վարաստանի քաղաքացիական նահանգապետ, պարոն իսկական պետական խորհրդական եւ ասպետ Իշխան Փալավանդովին ողորմած Տեր կայսրը բարձրագույնս բարեհաճեց հրամայել Գյումրի ամրոց այսուհետև անվանել Ալեքսանդրապոլ, նաև անցած հոկտեմբերի 4-ին նորին բարձրության ներկայությամբ հիմնադրված համառուսական եկեղեցին կառուցել ի պատիվ Սուրբ Մեծ Նահատակ Ալեքսանդրա Թագուհու։ Այդպիսի բարձրագույն ցանկության մասին գեներալ Համհարս Ադլերբերգը հոկտեմբերի 5-ի թիվ 399 զեկուցագրով տեղեկացրեց ինձ պատշաճ կատարման համար, ավելացնելով, որ ինքը միաժամանակ այդ մասին հաղորդել է պարոն ռազմական մինիստրին Գյումրի ամրոցի վերանվանման հրամանը բանակին հայտարարելու մասին։ Այդ մասին իրազեկում եմ ձեր պայծառափայլությանը, գեներալ Համհարս, Կովկասի կառավարչապետ Ռոզեն, շտաբի պետ գեներալ-մայոր Վոլոչևսկի, թիվ 3208, 8 նոյեմբերի 1837 թիվ Թիֆլիս։ Սա է այն փաստաթուղթը, որը հստակ ցույց է տալիս, թե ինչ հերթականությամբ եւ որ թվականին բնակավայրը, ամրոցը, եկեղեցին ստացան իրենց անունները։ Նախ եւ առաջ Բերդ կառուցվեց տեղական վարպետների կողմից, տեղական հումքով։
եւ այն ընդհանրապես տարբերվում է մինչ այդ մեզ հայտնի բոլոր բերդերից։ Ինչու, որովհետեւ սա միջնադարյան բերդ չէ։ Սա կլոր կամ քառակուսի կառուցվածքով բերդ չէ, կամ միջնաբերդի տեսք ունեցող շինություն չէ։ Բերդը կառուցված է առանձին բերդերից, փոքր ֆորտերից եւ դրանք իրար կապող այլ ռազմական բնույթի կառույցներից։ Բերդը սկսվում է այսօրվա Սևերսկի կոչված մասից եւ հասնում մինչեւ Կարմիր ուղուլ կոչված հատվածը։ Այսինքն ինքը կիսալուսնաձև է։ Ինչու՞։ Որովհետեւ բերդը պահում է սահմանը Արփաչայի երկարությամբ, ռուս-թուրքական սահմանը։ Բերդը նայում է քաղաքին լայնանիստ, ամրակառույց եւ վայելչադիր։ Կա խաչաձև ռուսական եկեղեցի, բոլորակավոր գմբեթով, ինչպես ունեն մզկիթները։ Բերդն ունի վարոդի 36 սենյակ, 200 թնդանոթ, ցորենով ու գարով լցված ամբարներ։ 600 սենյակ էլ տրամադրված է 10,000 զորքի համար, թեպետ սովորաբար Բերդում գտնվում են 4,000 զինվոր։ Պողոս Վարդապետ Պետրոսյան 40-ական թվականներից սկսած քաղաքը սկսեց արագ տեմպերով զարգանալ։ Դրան մեծապես նպաստեցին երկու կարևոր գործոններ։ Նախ Բերդի շինարարության հիմնական մասն ավարտվել էր եւ ռուսական իշխանությունները սկսեցին անհամեմատ ավելի մեծ ուշադրություն դարձնել քաղաքային շինությունների վրա, այսինքն քաղաքը սարքել սկսեցին, կոպիտ ասած, եւ երկրորդ կարևորագույն քայլը դա հադակագծումն է։ Առավել ընդունելի է Մատեոսյանի տարբերակը 1840 թվականը հադակագծի հայտնվելու, որովհետև այդ շրջանից սկսած իրոք փոխվեց վերաբերմունքը քաղաքի նկատմամբ։ Քաղաքի տնտեսական շեշտակի զարգացմանը նպաստեց հենց այս կայազորային բանակը, զինուժը ռուսական, բայց դրա էլ ավելի ուժգնացմանը եւ նախնական կապիտալի, այսպես ասած, կուտակմանը, եթե կարելի է այդպես ասել, նպաստեցին նաեւ ռուս-թուրքական պատերազմները։ Եթե 1807 թվականից արդեն Ալեքսանդրապոլի ապագա տարածքը ռուսական տիրապետության տակ էր, ապա ռուս-թուրքական պատերազմից հետո 1828-29 թվականի Ղրիմի պատերազմը արդեն էլ ավելի կարևորեց, որտեղ Կարսը չանցավ ռուսական տիրապետության տակ, ոչ էլ Էրզրումը, մնաց Ալեքսանդրապոլը հարավային որպես կարևոր առանցքային ռազմավարական նշանակություն ունեցող հենակետ, եւ մինչ 1877-78 թվականների պատերազմը Ալեքսանդրապոլը ծաղկում էր, կարելի ասել, հենց այդ ռուսական ներդրումներով եւ այդ կապիտալի նախնական կուտակումը սկսեց շրջանառվել։ Եվ քաղաքային մշակույթը, որ արդեն տեսնում ենք 1860-70-ականներից կիսագետնափոր ճարտարապետությունից, այսինքն շենքերի մեծ մասը հողի մեջ էին այն ժամանակ եւ գմբեթներ էին միայն երևում, Ալեքսանդրապոլը դա էր, բացի մի քանի վարչական կառույցներից եւ ամրոցից, ապա 1850-60-70-ականներից մենք տեսնում ենք գեղեցիկ նկուղներով սրբատաշ քարերով պատրաստված շենքեր։ Սա, եթե պայմանական ասենք, Ղրիմի պատերազմներ, հաջորդ բումը շինարարական մենք տեսնում ենք 1880-ականների սկզբներին, դա արդեն երկու հանգամանք ենք մենք տեսնում, ռուս-թուրքական պատերազմը 1878-70 թվականին եւ Կարսի անցումը չէր ենթադրում, որ տեղաբնակները ամուչապես պետք է դարձնեին այն, ինչ որ դարձեցին Ալեքսանդրապոլցիները Ալեքսանդրապոլը։ Հետաբար Ալեքսանդրապոլը պետք է իր մտավոր ուժով, վարպետներով, շինարարներով, տնտեսական մատակարարներով եւ այլն նպաստեր Կարսի կայացման։ Տնտեսական զարգացմանը զուգահեռ քաղաքում բնակչության աճը շարունակվեց ամբողջ 19-րդ դարի ընթացքում եւ արդեն 20-րդ դարաշրջանին, ընդ որում աճը շարունակվում էր եւ ի հաշիվ բնական աճի եւ նաեւ արհեստական, այսինքն արևմտայի արտագաղթության շարժը դեպի Գյումրի չավարտվեց ամբողջ 19-րդ դարի ընթացքում եւ նույնիսկ 20-րդ դարաշրջանին։ Այդ ամեն ինչը արդյունքն եղավ այն, որ արդեն 20-րդ դարաշրջանին առաջին աշխարհամարտի նախորդին Գյումրին ուներ 52,000 կամ Ալեքսանդրապոլ ուներ 52,000 բնակիչ։ Եվ բնակչության թվով առաջինն էր Երևանի նահանգում։ Ընդ որում ի տարբերություն Անդրկովկասի մյուս բոլոր բնակավայրերի Գյումրին հայաքաղաք էր։ Գյումրու բնակչության 95%-ից ավելին հայեր էին։ Հենց սրանով կարելի օրինակ բացատրել այն հանգամանքը, որ
Երբ 20-րդ դարասկզբին սկսվեցին հայ-թաթարական պահումները, Գյումրին են միակ քաղաքներ, Ալեքսանդրապոլը միակ քաղաքներ, որտեղ նման պահումներ չկան։ Քաղաքը արդեն դարձել էր բավական, այսպես ասած, ունևոր դասի խստորեն ընդգծված քաղաքային մշակույթով, աշխարհի հետ կապված մոդայի կլիներ, ճանապարհորդություն նույնիսկ կլիներ, նորամուծություններ, մոդեռնիստական վերջին տարեր գործիքների կլիներ, ծառայությունների, Ալեքսանդրապոլը դա սպասարկում էր։ Ռուսական ներկայությունը բերեց նորարարություն, անպատճառ, որովհետև դա կապն էր Եվրոպայի հետ, Արևելյան Հայաստանի այս հատվածի, սա պոլիսը չէ, ոչ է Զմյուրնյան, որտեղ կապը համարյա թե միջնորդավորված չէ, սա խուլ ծայրամասն էր եւ մոդեռնիստական էլեմենտները դա ճանապարհաշինություններ, դա երկաթուղիներ, դա բանակներ, բանակը միշտ ստանում էր առաջին նորարարությունները։ Մյուս հետաքրքիր թերևս դրվագը, որ պետք է առանձնացնենք, դա Ալեքսանդրապոլ-Թիֆլիս առանցքն էր։ Որտեղ Երևանի պարագայում դա նախկին պարսկական տիրապետություն էր, Գյումրին նախկին թուրքական օսմանական տիրապետություն էր, Ալեքսանդրապոլը մշակութային նկարագրով եւ ինքնությամբ ավելի շատ կապված էր Թիֆլիսի հետ, աշխարհագրորեն։ Շատ մեծ ազդեցություն ունեցավ ընդհանուր երկրամասի եւ այդ թվում նաեւ Գյումրու զարգացման համար երկաթուղին։ Գյումրին դարձավ այն առաջին բնակավայրից մեկը, որը կապվեց սկզբում Թիֆլիսի հետ, նահանգային կենտրոնի հետ, այնուհետև Գյումրին դարձավ կապողողակ մի կողմից Թիֆլիս-Ալեքսանդրապոլ Կարս, մյուս կողմից Թիֆլիս-Ալեքսանդրապոլ Երևան եւ այդպես շարունակ այնտեղ նույն Ալեքսանդրապոլով դեպի Չուլֆա։ Ի տարբերություն նահանգային կենտրոն Երևանի, որն ընդամենը, այսպես ասում էին, ոնց ասում էին, ժամանակին կանեչնի աստանովկա է, վերջին կանգառն է։ Ալեքսանդրապոլն ընդհակառակը բաշխիչ էր։ Այստեղից էին երկաթուղիները շարժվում։ Ու 70-ական թվականներից է փաստորեն, որ քաղաքը իրավունք ստացավ սեփական քաղաքապետը ունենալ ընտրությունների միջոցով։ Ու միշտ արտար թափանցիկ ընտրություններ են, ինչպես հիմա են ասում, արտար ու թափանցիկ, միշտ պես է եղել։ Ու կարգին կրթված մարդիկ են եղել մեր քաղաքագլուխները։ Թերուսներ չեն եղել։ 1897 թվականին Ալեքսանդրապոլը վերջապես ձեռք է բերում քաղաքային ինքնավարություն։ Ալեքսանդրապոլցիները իրավունք են ստանում ընտրել քաղաքային դումա ու քաղաքային վարչություն, քաղաքագլուխ։ Ալեքսանդրապոլցիներն արդեն կարող էին իրենց հայեցողությամբ տնօրինել քաղաքի ճակատագիրը, զարգացման հեռանկարներ մատնանշել ու լուծել խնդիրներ։ Ալեքսանդրապոլի առաջին ընտրովի քաղաքագլուխն է դառնում Գեգամ Տեր-Պետրոսյանցը, որը Մոսկվայում կրթություն ստացած առաջադեմ հասարակական քաղաքական գործիչ էր։ Նա ձեռնամուխ է լինում մի շարք կարևոր կրթական նախագծերի իրագործմանը։ 1903 թվականին ռուսական կայսրության քաղաքագլուխների ալբոմում Գեգամ Տեր-Պետրոսյանցի տեղեկատվական թերթիկում ասվում է. Նրա օրոք քաղաքում կառուցվել է 3 կամուրջ, սպանդանոց, մեկնարկել է ախտահանիչ սենյակների, իգական պրոգիմնազիայի եւ առևտրական ուսումնարանի շենքերի շինարարությունը։ Բացվել են հանրային գրադարանը, 2 տարրական դպրոց, Արական 7 դասյա առևտրական ուսումնարանը, քաղաքային բանկը եւ աղքատների խնամատարական հիմնարկը։ Եվ այդ շրջանը դառնում է բնակավայրի Ալեքսանդրապոլի եւ Գյումրիի ամենալուսավոր կետերից մեկը։